Ուկրաինայի Նիկոլաև քաղաքից մեզ է միացել Ժաննա Հովանիսյանը։ Ժաննա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որպեսի մեր ունկնդիրների համար ավելի հասկանալի լինի, թե դուք հիմա որտեղ եք գտնվում, ես մի փոքր ինֆորմացիա տամ։ Ուրեմն ամսի 21-ի տվյալներով ավիահարված է հասցվել Նիկոլաև քաղաքի կենտրոնին, մասնավորապես Ինգուլ հյուրանոցին, արվել է նաև հարակից բնակելի շենքը։ Խոսք է գնում նաև այն մասին, որ ռուսական կողմը կրակ է բացել հոգեբուժարանի վրա։ Ամսի 22-ին է, ջանապ, մեզ ասած ինֆորմացիայի համաձայն, մամուլը գրեց բենզալցակայանին հարվածելու մասին։ Ինչ է կատարվում հիմա այդտեղ։ Կատարվում է այն, որ ամսի 24-ից մենք արդեն ապրում ենք պատերազմական իրավիճակում, ու դուք ճիշտ եք ասում, որ ամսի 21-ին մեր մոտ նորից հրթիրային հարձակում է կատարվել հյուրանոցի վրա և նաև հիվանդանոցի վրա, ու նաև ուզում եմ ասել, որ այս հրթիրային հարձակման ժամանակ զոհվում է շատ խաղաղ բնակիչ, ու ինձ համար դա շատ ցավալի է, ու մենք ուղղակի արդեն սովոր ենք սիրենայի ձայնը լսել ամեն օր, ու ապաստաններում ենք անընդհատ։ Դուք հիմա որտեղ եք ապահով տեղ եք դուք։ Ես Նիկոլաև քաղաքում եմ, դա հարավ մասն է Ուկրաինայի, չգիտեմ ինչքանով ապահով, մեզ ուղղակի սենց հելևոր ու հուսանվոր չեն ռմբակոծի շատ, բայց մենք պատրաստ ենք ամեն ինչին, ու չգիտեմ ճիշտ արեցի, որ մնացի ստեղ, թե պետք էր դուրս գալ, անհասկանալի շատ վիճակ է։ Այդտեղ հայերը շատ են հենց Նիկոլաև քաղաքում։ Նիկոլաև քաղաքում հայերը շատ են, ու հայերը շատ են ամեն Ուկրաինայի քաղաքում, մենք կամավորությունով ենք զբաղվում շատ հայեր, ու ուզում եմ ասել, որ շատ հայեր նաև ցավոք սրտի զոհվում են այս պատերազմի ընթացքում, շատ տղամարդիկ պաշտպանում են իրանց քաղաքները, մեր մոտ կա սենց ստրուկտուրա, կոչվում է տերիտորիալնա աբարոնա, ինձ թվում է հայերեն լեզվով դա կհնչի տարածքային պաշտպանություն, ու շատերը տարածքային պաշտպանության մեջ պաշտպանում են իրենց քաղաքները, ու ես ունեմ շատ հայ ծանոթ, ովքեր հիմա տարածքային պաշտպանության մեջ պաշտպանում են իրենց տները, իրենց ընտանիքները, Ադեսա քաղաքում, Նիկոլաև քաղաքում, տարբեր քաղաքներում։ Ու դուք ասեցիք զորամասի մասին, դա ճիշտ է, ամսի 21-ին ռուսները հրթիրային հարձակում են կատարել Նիկոլաև զորամասի վրա։ Ես կարծես ես զորամասի մասին չասեցի, դուք եք հիմա հավելում, ես ասացի հյուրանոցի մասին, հոգեբուժարանի մասին և բենզալցակայանի։ Ճիշտ է, ու նաև կատարվել է, դա ես կարծում եմ ավելի շուտ էր, ամսի 21-ին չէր, ավելի շուտ էր, ու կատարվել էր հրթիրային հարձակում զորամասի վրա, ու զոհվել էր, տարբեր ստատիստիկա կա, բայց ինձ թվում է զոհվել էր մի 50 հատ զինվոր, ու այս զոհերի մեջ ցավոք սրտի զոհվել էր հայ տղա 27 տարեկան, նա պաշտպանում էր Ուկրաինան Ռուսաստանի ագրեսիայի դեմ էր պայքարում։ Իսկ այս վերջին շրջանում իմ թվարկած իրադարձությունների բախումների հետևանքով հայեր շատ են զոհվել։ Այո, զոհվում են, ու շատ են զոհվել Մարիուպոլ քաղաքում, ես գիտեմ, որ դուք հետևում եք, որ ու գիտեք, որ Մարիուպոլում իսկական դժողքը կատարվում, մարդիկ արդեն 3 շաբաթ բլոկադայի մեջ են, նստած առանց գազ, առանց լույս, առանց ջուր, առանց հաց, ու հիմա ես շատ ուրախ եմ, որ գումանիտար կարիդորներ են անում, ու մարդկանց հանում են, խաղ բնակչության են հանում են քաղաքից, բայց գիտեմ ու իմ ծանոթների մեջ կան մարդիկ հայ, ովքեր զոհվել են, ու նաև գիտեմ, որ զոհվել էր 2 հայ աղջիկ Մարիուպոլ քաղաքում, ու ցավոք սրտի սենց պատմություններ շատ կան։
Ժանակներեք, իսկ դուք ուրիշ քաղաք ինչու՞ չեք մեկնում, հաշվի առնելով այն, որ հիմա Նիկոլաևը ամենաթեժ կետերից մեկն է, հա, որքանով մենք այստեղ հասկանում ենք դիտելով, հետևելով իրադարձություններին։ Ճիշտ ասած, չգիտեմ ինչու, ես մտածում էի գնալ Լվիվ քաղաք, որովհետև Լվիվ Լվովայա։ քաղաքը հիմա, այո, ամենաապահով քաղաքն է, բայց չգիտեմ ինչքանով ճիշտ կլինի, եթե ես գնամ, որովհետև չգիտես ինչ վախը կկատարվի Լվիվ քաղաքում, կարող այնտեղ ավելի կբարդանա, սենց անհասկանալի շատ իրավիճակ ու ոչ ոք չգիտի ինչքան կտևա Շատ ա, դուք պատերազմը։ ինչքան ժամանակ է ինչ այդ քաղաքում եք մասնավորապես եւ Ուկրաինայում առհասարակ, հա։ Ես Ուկրաինայում ծնվել եմ ու ապրում եմ մինչև հիմա, ես Հայաստանում չեմ ապրել ու Նիկոլայևում, ես Նիկոլայև քաղաքում եմ ծնվել ու մեծացել, դրա համար կարելի ասել, որ շատ հայերը ստեղ, սփյուռքահայերը համարում են Ուկրաինան որպես հայրենիք։ Եթե ավելի մասնավորեցնենք, հա, այսօր ինչպես սկսվեց օրը։ Այսօր օրը սկսվեց հանգիստ, այսօր սիրենա շատ չէր հնչում, օրինակ 2 օր առաջ մեր քաղաքում 5 անգամ էր սիրենան հնչում ու ամեն անգամ դու հոգնում ես իջնել ապաստարան, իջնել բարձրանալ ու շատ ազդում ես իրավիճակը, բայց այսօր օրը շատ հանգիստ էր, միայն 3 ուն նորից սիրենա հնչեց ու այսօր կարելի ասել, որ հանգիստ այսօր մեր մոտ չեն կրակում, բայց գիտեմ, որ մարտեր են գնում Խերսոն, Նիկոլաև քաղաքների միջև, սահմանին մարտեր են հիմա գնում։ Դուք ինչով եք զբաղվում այդտեղ։ Ես քաղաքագիտություն եմ սովորում, 4-րդ կուրս, 21 տարեկան եմ ու նաև աշխատում եմ, ես աշունը Կիևում եմ 3 ամիս, հակակոռուպցիոն մարմիններում պրակտիկա է անցնում ու հիմա ես աշխատում եմ Ուկրաինի հայերի միությունում, գրում եմ նորություններ կապված մեր սփյուռքի հետ Ուկրաինայում։ Ժանը, ասացեք, խնդրեմ, հայ համայնքի հայկական կառույցների դերակատարումը այս ընթացքում ինչպիսին է։ Մենք հիմա տարբեր քաղաքներում կամավորությունով ենք զբաղվում, օգնում ենք, գումանիտար օգնություն ենք հատկացնում խաղաղ բնակիչներին ու նաև օգնում ենք մարդկանց տարբեր ձևերով դուրս գալ այն տեղերից, որտեղ շատ վտանգավոր է, տարբեր օգնությունը կատարում Ուկրաինայի հայերի միությունը ու երևի դուք կարդացել եք, որ Ուկրաինայի հայերի միությունը շատ մենք Ռուսաստանի ագրեսիայի դեմ ենք։ Հասկացա, հասկացած ես։ Այ դուք քաղաքագետ եք, հա, ապագա, եւս 1 տարի ու դուք ապագա քաղաքագետ եք։ Ինչ կարող եք ասել ձեզ ձեր դասախոսությունների ժամանակ, հա, երբ որ դուք լսում էիք, երբ որ դուք գրում էիք, նման բան սպասվում էր քաղաքագիտական տեսանկյունից։ Նման բան ոչ ոք չէր սպասում ու ես հիշում եմ, որ դեկտեմբեր ամսին ես կարդում էի տարբեր լրատվամիջոցներ ու տարբեր լրատվամիջոցները գրում էին, որ եվրոպական լրատվամիջոցները գրում էին, որ Ռուսաստանը զորք է հավաքում ու մասշտաբային լայնածավալ պատերազմ է սպասվում, ոչ ոք չէր հավատում, մեզ թվում էր դա անհնար է, բայց ինչքան տեսակ, որ ճիշտ էին, բայց ես օրինակ կյանքում չէի սպասի, որ կլինի լայնածավալ սենց պատերազմ ու լայնածավալ ներխուժում Ուկրաինայի տարածք Ռուսաստանի կողմից։ Այսինքն փորձագիտական դաշտը նաև տեղի, հա, քաղաքագետների, ովքեր ձեզ ենթադրում եմ այդտեղ դաս են տալիս, դասավանդում են, իրենք ևս նման կարծիքի չէին, նման վերլուծություն չունեին։ Ես կարծում եմ, այո, նրանք չէին սպասում, որ սենց բան կարող է պատահի, բայց մի ամիս առաջ ես արդեն կարդում էի, որ շատերը պատրաստվում էին
պատերազմին, տարբեր տրեյնինգներին էին մասնակցում, Խարկով քաղաքում, տարբեր քաղաքներում, ուղղակի պատրաստվում էին, բայց ոչ ոք չէր սպասում, որ այսքան լայնածավալ կլինի։ Ուղղակի մտածում ենք, որ երևի էսկալացիա նորից կլինի Դոնբաս ռեգիոնում, բայց ոչ ոք չէր սպասում, որ տարբեր քաղաքներում սենց բան կլինի։ Շնորհակալ եմ շատ հնարավորության համար, տեղեկությունների համար։ Ինձ կացեք և վստահ եղեք, որ Հայաստանում ձեզ սպասում են։ Շնորհակալություն։